կաթողիկոսը, որ ելույթ ունեցավ, բանը, արտասահման, որ ելույթ ունեցավ, հենց դրա խաթր էլ նրանք իրանց պրեսսայով սկսեցին արդեն եկեղեցուն գնդակոծել։ Ու կարգադրել են, որ Ալիևն ու Էրդողանը, որ կաթողիկոսին հեռացրեք, ժողովուրդը բամռած են, մեռած են։ Ես հավատացյալ չեմ, ես ժամ չեմ գնում երբևէ։ Հա։ Ես իմ պռազնիկից պռազնիկ կարող եմ մի անգամ գնամ։ Հա, բայց սա կյանքս։ Բայց ես շնչում եմ, արտաշնչում եմ, ներվեսատ։ Կոնչոյանաց մոտ պետք է հանենք կաթողիկոսին, քանի որ ինքն հանձնարարություն ստացել են, այդ ոչխարից հանձնարարություն ստացել են, որ պետք է կաթողիկոսին իբր թե հեռացնեն, գլուխները քարը գտան։ Մեր ժողովուրդը եթե մեռած չլի, ուրեմն նշանակում է պետք է չկարենան հեռացնել։ Ես քրիստոնյա եմ, քրիստոնյա էլ պետք է մնամ, Աստծուն հավատում եմ, Աստված մի հատ ճանապարհ ունի։ Այդ ճանապարհով պետք է քայլես։ Եթե այդ ճանապարհով գնացիր, միշտ քեզ հետ է։ Էն մեկը սատանի ճանապարհն է։ Եթե գնաս, նա այնտեղից Հիսուս չի կարող այնտեղից հանի բերի։ Նա սատանի հետ պար է գալի։ Մենք քրիստոնյա ենք, ուրիշ հավաքույթներ կան, տարբեր բաներ, ես դրանց չեմ, ատելով ատում եմ, չեմ սիրում։ Ես քրիստոնյա եմ, քրիստոնյա էլ պետք է մնամ։ Եկեղեցին պետք է ասի ամեն ինչը։ Ճիշտ է թե չէ, մեզ թելադրի։ Բա իհարկե։ Անկախ պետք է լի, եկեղեցուն ենք մենք հավատում առաջի հերթին։ Այն բոլոր մարդիկ են, մեր նման մարդիկ են։ Եկեղեցուն պետք է հավատաս։ Իրան պետք է լսենք, բան չեն գնում ծունկ չոքը։ Չեն գնում աղոթը։ Էտա։ Էն ամեն անգամ աղոթելուց վերջում ասում ենք՝ «Էս աշխարհին խաղաղություն»։ Էս աշխարհին խաղաղություն, ինչ ասեմ, այ բալա։ Թող խաղաղությունը լի, մեր սերունդը լավը լեն, մենք էլ մի քիչ, մեր կյանքը մի քիչ անցակացել։ Չէ, աշխարհում առաջի ազգն է, չէ՞ որ քրիստոնյա ենք։ Դու ո՞նց ես ձեռ բարձրացնում դրա վրա։ Այդ մարդկանց ո՞նց ես չուլանոց է։ Գլուխները քարովն են տվել, լայն քարովը, պրյամը։ Ինչ պետություն է վեր Դե հապրկացնում ես արդեն, որ տղալ էր կողքից ես կասեի։ Միշտ էլ եկեղեցին առաջնորդել, ճիշտ է, ժողովրդին։ Դե եկեղեցին միշտ էլ դա է եկած անկախ ինքնուրույն կառույց է։ Հիմա չգիտեմ ինչ են անում, չեմ կարող ասեմ, բայց ընդհանրապես եկեղեցին է, որ թվի 4-ից քրիստոնեություն 4-ից 5-րդ դարերում, որ եկել է։ Միշտ էլ անկախ ալել։ Նա մենակ սիրում է ուտի, խմի կնգա այդ վարպռա и всё։ Չի կարելի, այդպես բան չի կարելի։ Կան մարդիկ, որ ասեն, գիտես ոնց ղեկավարներ էլի, այսինքն պես որ ղեկավարը նայում ես հեռվից, ղեկավարը։ Բա դա ի՞նչ է այս։ Տեսել եք, կեպ են դնում, ասենց, ոչխարի պես գնում, նա մարդ, հա։ Ասենք հանդիպումներ ալեմ, ում հետ ուզում ալնի։ Ասենց այս է ճլորած նստած, բա ամոթ չես անում, դու երկրի ղեկավար ես։ YouTube-ը որ նայում եմ, մեկ պարում ա, մեկ սես, մեկ է, դե ո՞ւմ ա պետք, դա մարդ ես արա դու։ Մարդ չի, չէ։ Պետությունը չէ վերադարձրել ժողովրդին։ Հիմի բերդերում նստացրել են այն ընդդիմադիր հայացքներով մարդկերանց։ Գլուխները քարն են տվել, խոսքի ազատությունն են։ Խոսքի ազատություն չկա։ Բացառվում է դա։ Ով որ այն Աշոտյանին, էս մեր քաղաքապետին եւ այլ եւ այլ բոլորը ինչեր վրեն սարքեցին, նստացրին, վրեն սարքեցին, նստացրին։ Մեկը հլա փորձի այնտեղ Զաբաստոկի նման անի, բռնեն տեղ վեստեղ տանեն նստացնեն։ Միլիցիան իրանն ա, հարցերը լրիվ իրանն ա, ոնց ուզում ան, հենց էլ անում ա։ Ես եմ ասող, այն շաշան որդին, ինչ Իջևանցին, ինչա որ նա էլ խելացի լի։ Այն բանում է պարլամենտում նայում եմ սենց անում, սենց անում։ Ինչ, այս շաշի բանա, դու պետության ղեկավար ես։